Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մայիսի 3-ի արտահերթ նիստում իրականացրել է Ազգային ժողովի հերթական ընտրությունների մասնակից կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների, ընտրական ցուցակների գրանցումը։ Առաջադրված 19 կուսակցությունները եւ դաշինքները գրանցվել են։ Ընտրական ցուցակների գրանցումից հետո գրանցված կուսակցությունների եւ դաշինքների լիազոր ներկայացուցիչները իրականացրել են վիճակահանությունը եւ ըստ այդ վիճակահանության պարզվել է ընտրությունների մասնակից կուսակցությունների եւ դաշինքների հերթական համարները։ Հայաստան կուսակցությունների դաշինքը 10։ 17, բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցության լիազոր ներկայացուցիչ։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն, հանեցեք։ 12։ 12։ Ռեֆորմիստների կուսակցություն։ 1։ 1։ Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն։ 5։ 5։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ 7։ 7։ Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցություն։ 13։ 13։ Դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցություն։ 15։ 15։ Ժողովրդավարական համախմբում կուսակցություն։ 14։ 14։ Հաջորդը Հանրապետություն կուսակցություն։ 11։ 11։ Հաջորդը Լուսավոր Հայաստան կուսակցություն։ 19։ 19։ Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցություն։ 18։ 18։ Միասնության թևեր կուսակցություն։ Եթե առանց կետ 6։ Առանց կետ 6, այո։ 6 է։ 6։ Հայաստանի Շնորհապետական կուսակցություն։ 4։ 4։ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցություն։ Կետովը։ 9 ասի։ 9։ Ազգային ժողովրդավարական բևեռ կամայական կուսակցություն։ 8։ 8։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ 16։ 16։ Հաջորդը Ուժեղ Հայաստան դաշինք կուսակցություն։ 3։ 3։ Հաջորդը վերջինը Հայ ազգային կոնգրես կուսակցություն։ 10։ 10։